Երկու բանաձև ԱՄՆ կոնգրեսում, մեկը հակահայկական, մյուսը հոգուտ Հայաստանի։ Երեք կոնգրեսի ներկայացուցիչների պալատի իրավական հանձնաժողովը բանաձև է ներառել 2021 թվականի ազգային պաշտպանության հաստատման վերաբերյալ օրենքում։ Բանաձևում քաղաքագետ Սուրեն Սարգսյանի խոսքով ներառված են խայտառակ ձևակերպումներ։ Առաջին, Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի և Ադրբեջանի այն քաղաքացիների թիվը, որոնք 1991 թվականից ի վեր օտարերկրյա ուժերի կողմից բռնի տեղահանվել են այդ երկրների ապօրինի գրավյալ տարածներից։ Երկրորդ, Ուկրաինայի, Վրաստանի, Մոլդովայի և Ադրբեջանի օտարերկրյա զորքերի կողմից ապօրինի գրավյալ շրջաններում սպանված քաղաքացիների թիվը 1991 թվականից ի վեր։ Քաղաքագետի գնահատմամբ այսպիսի հակահայկական բանաձև երբեք չի եղել։ Ըստ նրա, ադրբեջանական լոբին դրա համար փեշով փողեց ախսել։ Ամենահակահայկականը կայանում է նրանում, ես ամեն ինչի մեջ, ես ամբողջ պատմության մեջ բնականաբար, որ նույն հարցության մեջ են դրվում Ուկրաինան, Մոլդովան, Վրաստանը և Ադրբեջանը, բայց բոլորիս համար ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը իհարկե տարբերվում է մնացած խնդիրներից, որոնք որ փորձ է կատարում շրջանառության մեջ դնել և ըստ էության սրանում են հսկայանում սրա հակահայկականությունը։ Սա ադրբեջանական լոբիստական աշխատանքի արդյունք է, կոնգրեսի հետ տարվող աշխատանքների շրջանակներում և Միացյալ Նահանգների Ղարաբաղության դիրքորոշմանը ըստ էության կապ չունի։ Եթե բանաձևը ընդունվի նաև Սենատում, այն դառնալու է լուրջ նախադեպ ու գլխացավանք, էապես ազդելով նաև այլ, այդ թվում միջազգային փաստաթղթերում ներառվելու հեռանկարի վրա, համոզված է քաղաքագետը։ Սարգսյանի խոսքով Հայաստանը պետք է տարբեր ուղություններով աշխատի և թույլ չտա, որպեսզի հոկտեմբերին կոնգրեսը քվեարկի այս խայտառակ բանաձևի ընդունման համար։ Ամելիքներ ունի ոչ միայն արտաքին քաղաքական գերատեսչությունը, այլ նաև պարլամենտական դիվանագիտությունը, այստեղ ակտիվ աշխատանք պիտի տանեն, որպեսզի հնարավորինս մեղմեն այս բանաձևը կամ ընդհանրապես հանեն այս բանաձևը նոյեմբերին, այն կվերարկվելու է Միացյալ Նահանգների Սենատում և պետք է անում ինչ անել, որպեսզի Սենատում սա չընդունվի և այս բանաձևը հանվի ամբողջական տեքստի մեջից։ Երեք կոնգրեսի ներկայացուցիչների պալատը ցայների մեծամասնությամբ նաև հավանություն է տվել ազգային պաշտպանության թույլտվության մասին օրենքում փոփոխությանը։ Այն կոչ է անում ավելի խիստ վերահսկում սահմանել պաշտպանական ծրագրի նկատմամբ։ Բանաձևում Ադրբեջան բառը չկա, բայց այն ամբողջությամբ վերաբերելու է նաև ԱՄՆ Ադրբեջան հարաբերություններին։ Երկու պրոհայկական բանաձևեր կան, որոնք նույն տրամաբանության մեջ դրվել են շրջանառության մեջ, մեկը Ֆրանկֆելոնի նախաձեռնությունն է, մյուսը կոնգրեսական Սպիրի նախաձեռնությունն է, մեկը վերաբերում է Արցախի օկրության տրամադրմանը, մյուսը վերաբերում է Ադրբեջանի օկրության ռազմական օկրության տրամադրման սահմանապակմանը, կամ ոչ թե սահմանապակմանը, ավելի ճիշտ դրա վերաբերյալ համապատասխան տեղեկությունների հրապարակմանը։ Երկու տարբեր բանաձևեր են, Ֆրանկֆելոնի նախագիծը արդեն իսկ ընդունվել է, Սպիրի բանաձևի քվեարկությունը, եթե չեմ սխալվում, տեղի ունենալու բաղ օկրությունը կտրամադրվի, բայց պետք է հասկանան, թե որքան է լինելու դատապանցիկ Միացյալ Նահանգների կոնգրեսի համար, հետևաբար նաև մեզ համար, որքանով է Միացյալ Նահանգները դատապանցիկության սկզբունքը պահպանելու ռազմական օգնություն տրամադրելով Ադրբեջանին, քանի որ վերջին երկու տարիների ընթացքում շուրջ 100 միլիոնի օգնություն է տրամադրել Ադրբեջանին, իսկ Հայաստանին այդ օգնության ծավալը իմ մոտարապես հավասար է եղել զրույին։ Բանաձևերը կընդունվեն Սենատում քվեարկելուց հետո։ Ընդհանուր առմամբ ազգային պաշտպանության թույլտվության մասին օրենքում Ադրբեջանին վերաբերող 4 ուղում է առաջարկվել։ Դրանցից մեկը վերաբերում է Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանին պաշտպանական փոխանցումների նկատմամբ խստացումների և սահմանափակումների կիրառմանը։ Մինչդեռ մյուսն առաջարկում է վերականգնել Հայաստանի և Ադրբեջանի միջև Միացյալ Նահանգների կողմից տրամադրվող ռազմական օգնության հավասարությունը, սակայն այս երկու ուղումները չեն քննարկվել։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։